Ողջունում եմ ձեզ սիրելի Աստծո ժողովուրդ։ Տեր առատորեն օրհնի ձեզ։ Ուրախ եմ այսօր այստեղ կանգնել եւ ձեզ կիսվել Տիրոջ խոսքից։ Եկեք կարճ աղոթքով սկսենք այս օրվա ծառայությունը։ Փակիր աչքերդ, սկսենք աղոթել։ Երկնային Հայր, մենք քեզ փառք ենք տալիս Հիսուս։ Կողանում ենք քեզանից Տեր եւ Աստված այս օրվա համար Տեր, այս հնարավորության համար Տեր եւ Աստված, որ ունենք հնարավորություն այսօր այստեղ կանգնելու Տեր, աղոթ բարձրացնելու դեպի քեզ Տեր, մեր գոհություն ու շնորհակալությունը քեզ հայտնելու Հիսուս։ Հայրիմ Աստված, խնդրում եմ, թող քո Սուրբ Հոգու առաջնորդությունը Տեր լինի այսօրվա խոսքի վրա Տեր եմ Աստված, թող քո Սուրբ Հոգու հսկողությունը լինի Տեր եմ Աստված իմ շուրթերի վրա Տեր, որ իմ բերանից ամեն դուրս եկած խոսք Տեր եմ Աստված պտխաբեր եւ հաճելի լինի քեզ Տեր եմ Աստված, հաճո լինի քեզ Տեր եմ Աստված։ Հայրիմ Աստված, խնդրում եմ, զորացնես Տեր մեզ լսողներին Տեր եմ Աստված, այն մարդկանց, ովքեր որ կլսեն այս խոսքը Տեր եմ Աստված, թող այս խոսքը Տեր եմ Աստված նրանց սրտին հասանելի լինի Տեր եմ Աստված, թող պտխաբեր լինի նրանց կյանքում Տեր։ Գոհանում եմ քեզանից Հիսուս ամեն բանի համար, որ անում ես մեր կյանքում Տեր։ Շնորհակալություն Տեր եմ Աստված քո թափած արյան համար Հայր, շնորհակալություն Հիսուս, օրհնես եւ զորացնես Տեր եմ Աստված բոլորին Տեր, օրհնես եւ զորացնես Տեր, եւ թող այս ծառայությունը Տեր, այս խոսքը Տեր եմ Աստված քո ձեռքերի մեջ լինի Տեր, քո հսկողության տակ Տեր, Հայր, որդու եւ Սուրբ Հոգու անունով, ամեն։ Աստված օրհնի բոլորից, սիրելի Աստծո ժողովուրդ, Աստված օրհնի ամեն մեկի տառատորեն։ Սիրելի Աստծո ժողովուրդ, ուրախ եմ այսօր այստեղ կանգնել եւ ծառայել ձեզ Տիրոջ խոսքից Փառք Հիսուսին այդ ամենի համար։ Սիրելի Աստծո ժողովուրդ, մենք շատ հաճախ մեր աղոթների ժամանակ Տերից են ինչ որ մի բան խնդրում ենք, ոչ թե ինչ որ մի բան, այլ անընդհատ Տերից խնդրում ենք. Տեր զորացրու, Տեր օրհնի, Տեր առաջնորդի, Տեր բարձրացրու, Տեր բժշկի Փառք Հիսուսին, եւ մեր աղոթների ժամանակ նաեւ խնդրում ենք Տերից Տեր տուր իմաստություն։ Բայց շատ քիչ ենք ասում Հայր իմ Աստված, գողանում եմ քեզանից, Հայր իմ Աստված, շնորհակալություն քեզ Տեր իմ Աստված, որ ինձ փրկելու համար քո կյանքի գնով փրկեցիր, գին վճարեցիր, որպեսզի մենք փրկվենք, քո արյան գնով մենք փրկված ենք։ Փառք Հիսուսին։ Գիտեք, շատ հաճախ ես էլ բացառություն չեմ ու աղոթների ժամանակ շատ հաճախ ես էլ եմ Տերից իմաստություն խնդրում, իմ կյանքի ինչ որ իրավիճակներում իմաստուն վարվելու, իմաստուն ձևով խնդիրների մեջից դուրս գալու համար։ Դա նորմալ է, դա բնական բան է, երբ որ մենք Տերից իմաստություն ենք խնդրում։ Եվ շատ հաճախ մեր հասկացած իմաստությունը եւ երկնային իմաստությունը դրանք տարբեր բաներ են։ Շատ հաճախ մեր հասկացածով իմաստունը եւ երկնային իմաստությունը իրար հետ ընդհանրապես համապատասխան չեն եւ իրար նման չեն։ Փառք Հիսուսին, ինչեւ է, ինչ կասեմ խոսքին, ինչ կկարտամ Աստվածաշնչից ասող խոսք, կուզեմ իմ կյանքից մի վկայություն պատմեմ, որը որտեղի ունեցել ինձ այդ շատ տարիներ առաջ, ավելին ասեմ, երբ որ ես երեխա էի, շատ փոքր էի։ Գիտես, երբ որ իմ հայրը ինձ ինչ որ մի տեղ էր ուղարկում, որ ասում էր, գնա ես այս բանը արա, որ ես պետքա գնա այդ բանը անել ու հանկարծ խնդիրների էի հանդիպում, ու ես ինչ որ մի բան պետքա մտածեի, այդ արգելքները հաղթահարեի, որ իմ հոր ասածը անեի, երբ որ ես հաղթանակած իմ հոր խնդրանքը կատարած, իմ հոր առասածը կատարած, հաղթանակած հետ եկա, ու ես գալիս եմ պապային, պատմում ասում եմ, պապա, գիտես, ես գնացի վարոտը փագեր, ես վրացի պատի հետևում դինա, նեղարանք կար, այդ նեղարանքով մտա ու պատմում էի, ոգևորված լցված, ես պատմում էի, թե ես ոնց այդ խնդիրը հաղթահարեցի, ու իմ հերս նայում էր ինձ ու ասում էր, օ, այ տղե, մոլոդես, մոլոդես, ուղեղա, ուղեղ, Սողոմոն իմաստունը կուտեմ գլուխը քարն ա տվել։ Ու ինձ հետաքրքիր է, լավ ո՞վ այդ Սողոմոնի իմաստունը, ո՞վ այդ Սողոմոնի իմաստունը, որ իրան բոլորը ճանաչում են։ Երբ որ մենք հայատում էինք գործանում կամ ինչ որ մի բան անում էինք, ինչ որ մի բան է, ես ասենց հետաքրքիր առաջարկում ասում եմ, եկեք սենց անենք, երբ որ դենց էինք անում, պապան ասում է, «Պա, այդ տեղեն, հլա ու իմաստունը է, ուղեղա, Սողոմոնի իմաստունը կուտեմ գլուխը քարն ա տվել»։ Ու անընդհատ է Սողոմոնի իմաստունի մասին ես լսում եմ, ոչ մինակ իմ հորից, այլ շատ մարդկանցից, ու ինձ հետաքրքիր է, ով այդ Սողոմոնի իմաստունը։ Գիտեք, ինձ թվում է Սողոմոնի իմաստունը դա մեր հարևան գյուղի տարիքն առած մի մարդ է, հետո հիմա իմացա, որ Սողոմոնի իմաստունը իր այդ բացարձակ կապ չունի, ու միշտ ինձ հետաքրքիր էր, ով էր այդ Սողոմոնի իմաստունը, ու ինչի համար էին իրան ասում Սողոմոնի իմաստուն։ Լավ, ինչ արել է Սողոմոնի իմաստունը, որ դարել է Սողոմոնի իմաստուն։
Փառք Հիսուսին, եկեք բացենք միասին երրորդ թագավորած, երրորդ գլուխ 9-րդ խոսքից. Վերջապես տենանք ով էր այդ Սողոմոն իմաստունը, ինչի համար էր Սողոմոն իմաստունը, Սողոմոնը դարավ Սողոմոն իմաստուն. Սիրելի Աստծո ժողովուրդ, այստեղ մի հետաքրքիր պատմություն կա. Այստեղ Աստված երազով այցելում է Սողոմոնին եւ հարց է տալիս, ինչ ես ուզում. Եվ Սողոմոնը պատասխանում է. Եկեք 9-րդ խոսքից կարդանք. Ուրեմն դուր քո ծառային իմաստուն սիրտ քո ժողովրդին դատելու, բարի ու չարի մեջտեղը ջոկելու, որովհետև ով կարող է քո այս մեծ ժողովրդին դատել։ Եվ այս խոսքը, որ Սողոմոն այս բանը խոսեց, խնդրեց հաճո երևաց տիրոջ աչքերին, եւ Աստված ասեց նրան, որովհետև դու այդ բանը խնդրեցիր, եւ քեզ համար չխնդրեցիր շատ օրեր, եւ քեզ համար չխնդրեցիր հարստություն, եւ չխնդրեցիր քո թշնամիների կյանքը, այլ քեզ համար դատ լսելու իմաստություն, դատ լսելու իմաստություն խնդրեցիր։ Ահա քո խոսքի պես պիտի անեմ, ահա ես քեզ իմաստուն եւ հանճարեղ սիրտ տվի, որ քեզանից առաջ քեզ նման եղածը չէ, եւ քեզանից հետո էլ քեզ նմանը վեր չի կենան, ու նաեւ քո ճուզածն էլ տվեցի քեզ, հարստություն էլ, փառք էլ, փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Լավ է Սողոմոն իմաստունը, ինչի համար նա կոչվեց Սողոմոն իմաստուն։ Սիրելի Աստծո ժողովուրդ, Սողոմոն իմաստունը կոչվեց Սողոմոն իմաստուն, երբ որ նա Տերիցը իմաստություն խնդրեց, եւ Տերը նրան իմաստություն տվեց։ Եվ գիտեք ինչի համար Տերը նրան իմաստություն տվեց։ Ասում է, որովհետեւ քո համար չխնդրեցիր, այլ որ Աստծո ժողովրդին արտար դատաստան անես։ Գիտեք, Սողոմոնը ինքը գիտակցում էր, որ նա Տերիցը դրված է իր ժողովրդի վրա որպես թագավոր, եւ անարտար վարվել Տիրոջ ժողովրդի հանդեպ նշանակում է անարտար վարվել հենց Տիրոջ հանդեպ, եւ դրա համար էլ նա Տերիցը իմաստություն խնդրեց, որ Տիրոջ հանդեպ անարտար չվարվի, եւ դրա համար Սողոմոնը կոչվեց Սողոմոն իմաստուն։ Եվ քանի որ Սողոմոնը իմաստություն խնդրեց, Սողոմոնը խնդրեց այն ինչը, որ իրականում պետք է, այն ինչը, որ հաճո երևաց Տիրոջ աչքերին, Տերն էլ նրան տվեց այն իրաճուզածը, հարստությունը, փառքը։ Սիրելի Աստծո ժողովուրդ, Սողոմոն իմաստունը դարավ Սողոմոն իմաստուն, որովհետև նա Տիրոջ գործի համար խնդրեց, որպեսզի արտար վարվի Տիրոջ ժողովրդի նկատմամբ։ Եվ ինձ մեջ մի հարց է առաջանում. լավ, ուրեմն Սողոմոնից բացի այս աշխարհում էլ ուրիշ իմաստուն մարդ չկա։ Լավ, եւ վերջապես ով է իմաստուն մարդ եւ ո՞նց դառնանք իմաստուն։ Այսօրվա խոսքն է, ես հենց է վերնագրել եմ, ո՞նց դառնամ իմաստուն։ Ինձ միշտ հետաքրքիր է, ով է իմաստուն մարդը Տիրոջ աչքերով։ Փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Սիրելիս, երբ որ ես եկա եկեղեցի եւ ապաշխարեցի, գիտեք, իմ կյանքի ամենաիմաստուն քայլը, ամենաիմ կյանքի իմաստուն արարքը, քայլը ես համարում եմ, երբ որ ես Հիսուս Քրիստոսին Տերու փրկիչ ընդունեցի։ Փառք Հիսուս Քրիստոսին։ Սիրելիս, ծնվելով քրիստոնյա Հայաստանում, լինելով քրիստոնյա հայ, համարելով ինձ քրիստոնյա հայ, գիտեք, ես իմ տան մեջ ունեցել եմ շատ սուրբի նկարներ, ոնց որ ես այն ժամանակ պատկերացնում էի, որ դա սրբա պատկերներ են, որ դա հաճո է Տիրոջ աչքերին։ Ես էլ բացառություն չեմ ունեցել, եւ իմ սենյակում, իմ տան մեջ ունեցել եմ այդպիսի նկարներ, խաչ, ունեցել եմ Դավիթ թագավորի նկարը, որ Դավիթ թագավորը արյունին խեղտել էր եւ քարը նրա ուսին էր։ Ես միշտ երազում էի, սիրելիս, ես ուզում էի նմանվել Սողոմոն իմաստունին, որ նրա նման իմաստուն լինեմ, ես ուզում էի միշտ նմանվել Դավիթ թագավորին, որ նրա նման զորավոր լինեմ, բայց երանի ես իմանայի, թե ով է Քրիստոսը։ Երանի ես այն ժամանակ իմանայի, թե ով է Քրիստոսը։ Որովհետեւ երբ որ ես եկա եկեղեցի ու ես ապաշխարեցի, միակ մարդը, մեկը, որ ես ուզում էի նմանվել, դա մեր Տեր Հիսուս Քրիստոսն է։ Միայն նա է արժանի, որ մենք փորձենք նրան նմանվել։ Փառք Հիսուս Քրիստոսին։ Եվ վերջապես,
ոնց դառնամ իմաստուն եւ ով է իմաստուն Տիրոջ աչքերով։ Գիտեք, ոնց լսվել իմաստությունով ու գիտությունով, եթե հարցը ինչ միշտ հետաքրքիր ա եղել, լավ, Տեր իմաստված, ոնց լսվեմ իմաստությունով ու գիտությունով։ Եվ Աստվածաշնչի մեջ շատ տեղեր կան այդ իմաստության եւ գիտության մասին, որ խոսվում ա եւ ինձ ամենաշատ որ իմ սրտին կբել այդ տեղը, որ ես ուզում եմ կարդամ, Կողոսացիս առաջին թուղթ 9-րդ խոսքից։ Իմաստության հասնելու եւ իմաստությունով լեցվելու ցենց մեր մասած գաղտնիկը։ Ամեն Փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Այստեղ ասու խոսքը Պողոս Առաքյալը դիմում է Կողոսյան բնակող սերբերին, հավատացյալներին, լսելով նրանց հավատքի գործերը։ Եկեք 9-րդ խոսքից կարդանք։ Նրա համար մենք էլ այն օրից հետո, որ լսեցինք, չենք դատարում ձեզ համար աղոտ անելուց եւ խնդրված մատուցանելուց, որ լցվի նրա կամքի գիտությունովը, ամեն իմաստությունովը եւ հոգեւոր հանճարովը, որ դուք գնաք ինչպես արժան է Տիրոջը, ամեն բանի մեջ հաճո լինելով նրան, ամեն բարի գործով պետքաբեր լինեք եւ աճեք Աստծո գիտության մեջ, Փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Երբ որ ես այստեղ եկա արտացի սիրելիս, որպեսզի լցնենք Տիրոջ գիտությունով եւ Տիրոջ իմաստությունով, Պողոս Առաքյալը մեզ կոչ անում, որ մենք անդադար աղոթքի կյանք ունենանք, որ մենք անդադար աղոթքի կյանք ունենանք, որպեսզի լցնենք Տիրոջ գիտությունով ու իմաստությունով, Փառք Հիսուս Քրիստոսին։ Սիրելի Աստծո ժողովուրդ, երբ որ մենք նայում ենք այս բնությանը, ամեն մենք նայում ենք ծառերին ու ծաղիկներին, ոչ մի ծառ ու ծաղիկ հոգ չի անում իր գոյատևելու համար, Տերը վերևից, երբ որ չորություն ա Տերը եւ վերևից անձրև ա լցնում ծաղիկների համար, որպեսզի ծաղիկները աճեն։ Սիրելի Աստծո ժողովուրդ, այս բաժակը, որ այստեղ դրված է, այս բաժակի մեջ ջուր լցնելու համար մենք չենք կարա բաժակի տակից ջուր լցնենք, այս բաժակին պետքա վերևից ջուր լցնենք։ Աստուք խոսքը առաջին Հակոբոս 17-րդ գլխում 17-րդ խոսքում ասում է, ամեն բարի տուրք եւ ամեն կատարյալ պարկեր վերևից է իջնում լույսի օրից, որի մեջ դարձվածքի շուտ եւ փոփոխում չկա, Փառք Հիսուս Քրիստոսին։ Սիրելի Աստծո ժողովուրդ, երբ որ մենք անդադար աղոթքի կյանք ունենանք եւ Տերից իմաստություն եւ գիտություն խնդրենք, Տերն էլ մեզ խոսքին համապատասխան կլեցնի ամեն գիտությունով եւ ամեն իմաստությունով եւ հոգեւոր հանճարով։ Եվ գիտեք հետաքրքիրը ինչ ա, այստեղ պայման կա լցնելու, ինչի համար կլցնի, որն ա նպատակը, որ Տերը պետքա լցնի իր գիտությունով ու իմաստությունով, որ մենք լցնենք գիտությունով եւ իմաստությունով։ Գիտեք պայմանը որն ա, որ դուք գնաք ինչպես արժան է Տիրոջը, ամեն բանի մեջ հաճո լինենք նրան, ամեն բարի գործով պետքաբեր լինենք եւ աճենք Աստծո գիտության մեջ, որ մենք ամեն մեր արարքները, ինչ արարքներ որ մենք կանենք, հաճո լինի Տիրոջը, ամեն բարի գործով պետքաբեր լինենք։ Գիտես ինչ ա նշանակում ամեն բարի գործով պետքաբեր լինենք։ Բարի գործ, աշխարհի ամենաբարի գործը, սիրելի Աստծո ժողովուրդ, մարդկանց բարի լույսի մասին ավետարաններն ա, մարդկանց Քրիստոսի մասին վկայելն ա, ահա եւ ամեն բարի գործը, ահա եւ թե ինչի համար ա Տերը մեզ լցնում իմաստությունով, թե ինչի համար ա Տերը մեզ տալիս գիտություն, որ ամեն բարի գործով պետքաբեր լինենք, որ ամեն անգամ հնարավորությունն առիթը բաց չթողնենք մարդկանց Հիսուս Քրիստոսին ավետարանելու։ Սիրելի Աստծո ժողովուրդ, ես իմանուկ ժամանակ ես միշտ գերազում եմ նմանվեի Սողոմոն իմաստունին, նմանվեի Դավիթ թագավորին, բայց ես այն ժամանակ չգիտեի, թե ով է Հիսուս Քրիստոսը։ Անկեղծ եմ ասում ու ցավով եմ ասում, ես ապրելով քրիստոնյա Հայաստանում, ես քրիստոնյա եի խաչով, բայց մի պարզ բան կար, որ իմ համար դա փակ էր, մի կարևոր ու թանկ բան կար, որ իմ համար դա փակ էր, սիրելի Աստծո ժողովուրդ, դա ճշմարտությունն էր, ճշմարտությունն է, որի համար փակ էր, որ ես քրիստոնյա եմ ոչ թե խաչով, այլ խաչված ու հարություն առած Քրիստոսով։ Ամեն, Տերը օրհնի բոլորին, Փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։
Սիրելիս, այս ճշմարտությունը հասկանալու համար, մենք պետք է գոնե, մենք պետք է գոնե Աստծո խոսքը բացենք։ Երբ որ մենք բացում ենք Աստվածաշունչը ու կարդում ենք այստեղ գրված ճշմարտությունը, այստեղ գրված խոսքը, Տերն է բացում ամեն միտքը, Տերն է տալիս ամեն իմաստություն հասկանալու Աստծո խոսքը։ Այս խորհուրդները որտեղ, որի մասին որ խոսում Աստծո խոսքը։ Եկեք միասին բացենք Կողոսացի երկրորդ գլուխ և կարդանք առաջին խոսքից։ Վասսնի կամենում եմ, որ գիտենաք դուք, թե ինչպիսի ճիկ եմ թափում ձեզ համար և լավիտոգիցիների համար, և որոնք իմ երեսը մարմնով չեն տեսել, որ նրանց սրտերը մխիթարվին, սիրով միացած և կատարյալ իմաստության ամեն ճոխության հասնին, այսինքն Աստծո և Հոր Քրիստոսի խորհուրդները իմանալուն, որի մեջ ծածկված է, ծածկված կան իմաստության և գիտության ամեն գանձերը, Փառք Հիսուս Քրիստոսին։ Սիրելի Աստծո ժողովուրդ, իմաստության և գիտության գանձերը, որի մեջ որ ծածկված են, այստեղ Աստծո խոսքի մեջ են ծածկված, բայց որպեսզի ծածկված բանը մեզ բացվի, մենք պետք է Աստծո խոսք բացենք, Աստվածաշունչ բացենք։ Լավ, որն է իմաստության հասնելու գաղտնիկը, հա, իմաստության հասնելու գաղտնիկներից մեկը, սիրելի Աստծո ժողովուրդ, տիրոջ աչքերով Աստծո խոսքը կարդալու, շփում ունենալը Տեր Հիսուս Քրիստոսի հետ, որպեսզի իմանաս, թե որն այդ խորհուրդները, թե ինչ խորհուրդների մասին է Աստծո խոսքը խոսում։ Գիտեք, հետաքրքիր, եկեք կարդանք առաջին գլուխ, Կողոսացից առաջին գլուխ 26-րդ խոսքից, այն խորհուրդը, որ ծածկված էր հավիտենիցը և դարերիցը, իսկ հիմա հայտնվեցավ իր սրտերին, որոնց Աստված կամեցավ ցույց տալ, թե ինչ է այս խորհուրդը, փառավոր ճոխությունը հետանոսներում, որն է Քրիստոսի, Քրիստոսը ձեզանում այն փառքի լույսը, այն խորհուրդների մասին, որ խոսում Աստծո խոսքը, այն խորհուրդները, այն խոսքերը, որ խոսում են Աստվածաշնչի մեջ, դա Հիսուս Քրիստոսի մասին է։ Բայց որպեսզի մենք այդ խորհուրդները հասկանանք, սիրելի Աստծո ժողովուրդ, մենք պետք է ունենանք ընդերցանության կյանք, ունենանք աղոթքի կյանք, ունենանք ընդերցանության կյանք։ Գիտեք, լավ, ո՞նց դառնանք իմաստուն, ո՞վ է իմաստուն մարդը տիրոջ աչքերով։ Սիրելի Աստծո ժողովուրդ, առաջի բանը, որ մենք պետք է անենք, առաջի քայլը, տիրոջը Հիսուս Քրիստոսին մեր կյանքերում Տեր ու Փրկիչ ընդունենք։ Ընդունենք նրան որպես մեր կյանքի Տեր ու Փրկիչ և մեր Աստված, Փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, վստահենք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, վստահելուց լավ ու կարևոր բան չկա։ Երբ որ դու վստահում ես ամբողջովին տիրոջը, թողում ես տիրոջ հսկողության տիրոջ ձեռքերի մեջ, Տերը տանում է այն ճանապարով, որը որ ամենաբարին է, ամենաճիշտ է ու ամենակատարյալ է, որովհետև Աստված անում է բարին, հաճելին և կատարյալ է։ Առակած երրորդ գլուխ 5-րդ խոսքում ասում է, տիրոջը ապավինի քո ողջ սրտով և քո հասկացողությանը մի վստահիր։ Այսինքն հույսդ տիրոջ վրա դիր և քո հասկացողությանը մի վստահիր։ Գիտեք, շատ դժվար է, երբ որ մարդ նամանավանդ, երբ որ մարդ մի քիչ ավարտած է, մարդ մի քիչ կարդացած է, մարդ ինքը մտածում է, որ ինքը մի քիչ ավելի շատ բան է հասկանում, ու մարդուն ասես, գիտես, դուք ու հասկացածին մի վստահի այդ տիրոջ ապավինիր, այդ ինչ դա շատ դժվար է ու անընդունելի է իր համար։ Սիրելի Աստծո ժողովուրդ, մի վկայություն պատմեմ, ես այս վերջերս այս մակարոնա վիրուսի հետ կապված աշխատում եմ մի ոլորտում բժիշկների հետ, և մենք այցելություն ենք ունենում հիվաններին, Փառք տիրոջ այդ հնարավորության համար, որ Տերս ինձ տվել է հնարավորություն այդ ծառայությունում ևս իրեն պտխաբեր լինեմ, ու այդ ծառայություններից մեկի ժամանակ, այդ աշխատանքի մեկի ժամանակ, երբ որ մի հիվանդի տուն գնացինք, մի հետաքրքիր բան տեղ ունեցավ, իմ բժիշկը մտավ հիվանդի մոտ և հիվանդից դուրս եկավ ու ասեց, այս կինը մի շաբաթվա կյանք ունի, որը դարդահայտությունը ինքը արեց իմ սրտին դեմ եղավ ու ներսումս նենց կարիք զգացի, որ այդ մարդու այդ կնոջ համար աղոթեմ։ ասեց, ինչի համար, բժիշկ ջան, բժիշկ ասավ, դե անալիզները սենց են, վերջը վերջը այս մարդու արտաքին տվյալները սենց են,
պատմեց ինձ իր ավիճակը եւ իշ տեսանյունով այդ մարդ ուներ մի շաբաթվա կյանք։ Ես խնդրեցի, ասի թույլ կտակ ես իր համար աղոթեմ։ Իհարկե իր բարեկամները ոչ մեկ չեր ուզում որ ես բարսանայի բնակարան, բայց այդ կինը համաձայնվեց եւ հենց մուտքի մոտ պատյեզդի մոտ ես իր համար աղոթեցի եւ ինքը Տիրոջը Տեր ու Հիսուս Քրիստոսին Տեր ու Փրկիչ ընդունեց եւ ընդունեց այն աղոթքը, որ ես իր համար արեցի, որովհետեւ ինքը չէր համակերպվում այն մտքի հետ, որ ինքը իր կյանքը արդեն սահմանափակում է, եզրափակում է այս երկրի վրա։ Ինչևէ, փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Նայեք, բժշկի տեսանյունից անալիզների պատասխանը արդեն խոսում է այն մասին, որ այդ կինը արդեն մահանալու է։ Բժշկի 20 տարվա փորձը իր ինստիտուտում սովորած այն գիտելիքն, որ ինքը ստացել է, ու իր այդ աշխատանքային պրակտիկայի 20 տարին խոսում է այն մասին, որ այդ կինը պետք է մահանա։ Մարդու հասկացողությամբ եւ մարդկային գիտելիքներով այդ կյանք, այդ կնոջ կյանքը սպառված էր։ Բայց գիտես, սիրելի Աստծո ժողովուրդ, երբ որ մարդկային գիտելիքը հասնում է փակուղի, գործում է Տիրոջ գիտելիքը։ Եվ անցավ 2 ամիս, եւ մենք նորից նույն հասցեից կանչ ունեցանք եւ գնացինք եւ պատկերացրեք նույն կիններ, ով պետքա 2 ամիս առաջ մահացած լիներ։ Փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, Աստված հավատարիմ ա, սիրելի Աստծո ժողովուրդ, վստահիր Տիրոջը, վստահիր Տիրոջը քո ողջ սրտով եւ քո հասկացողությանը մի վստահիր, ապավինիր Տիրոջը, փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Եվ երբ որ ես նայում եմ, թե ինչ ամես պետք, որ մենք լինենք իմաստուն մարդ Տիրոջ աչքերով, առաջի բանը ապաշխարենք, Տիրոջը Տեր ու Փրկիչ ընդունենք, երկրորդ քայլը մենք պետք է Տիրոջից երկյուղ ունենանք, երրորդը Տիրոջը վստահենք։ Լսեք Սողոմոն իմաստունը, սիրելի Աստծո ժողովուրդ, Աստծուց երկյուղ ուներ, որովհետև ինքը գիտակցում էր, որ ինքը Աստծո ժողովրդի վրա է դրված եւ ինքը վախենում էր անարտար վարվեր Աստծո ժողովրդի հետ։ Ինքը Տերից երկյուղ ուներ։ Եվ չորրորդը, մենք պետք է աղոթքի, անդադար աղոթքի կյանք ունենանք, որովհետև Աստծո խոսքն ասում է, տեսեք Պողոս Առաքյալն ասում է, որ անդադար աղոթք ենք անում, որպեսզի լցնենք Տիրոջ գիտությունով։ Մենք պետք է աղոթենք, հա, աղոթը դա մեր շփումն է մեր երկնային հոր է, երկնային ներողություն, երկնային հոր է, որ մեր հայրը մեզ լցնի իր գիտությունով եւ տա իմաստություն։ 5-րդը, մենք պետք է բացենք Աստվածաշունչ, կարդանք Աստծո խոսք, որ բացվի այն խոսքերը, այն խորհուրդները, որ այստեղ կային կանձերը, որի մասին որ Աստծո խոսքը խոսում է։ Սիրելի Աստծո ժողովուրդ, եթե ես չբացեի Աստծո խոսքը եւ չկարդայի Աստվածաշունչ, ես չէի հասկանա, ես չէի իմանա, որ ես չեմ կարա Սողոմոն իմաստունի նման իմաստուն լինեմ։ Գիտեք, բայց երբ որ ես կարդացի Աստծո խոսքը, ինձ համար մի շատ ավելի մեծ ճշմարտություն բացվեց, որ Սողոմոնի իմաստությունը եւ Դավիթ թագավորի զորությունը որ կար երկնքից էր Տեր Հիսուս Քրիստոսից։ Ահա թե որտեղից էր գալիս Սողոմոնի իմաստությունը, ահա թե որտեղից էր Դավիթ թագավորի զորությունը՝ Տեր Հիսուս Քրիստոսից, լույսի աղբյուրից։ 5-րդ բանը, որ կուզեմ Տերին, սիրելի Աստծո ժողովուրդ, որ մենք ունենանք, դա սերն է։ Սեր իրար հանդեպ, սեր Տիրոջ սրբերի, հա, Պողոս Առաքյալը, տեսեք, երբ որ ասում է, երբ որ խոսքով դիմում է Տիրոջ սրբերին, Կողոսյայում բնակող սրբերին, նա ասում է, տեսեք, եկեք արտանք առաջին գլուխ երրորդ խոսքից. Գոհանում ենք Աստվածանիցը եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի հորիցը ամեն ժամանակ ձեզ համար աղոթք անելով, երբ որ լսեցինք ձեր հավատքը, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսի վրա է, եւ սերը, որ դեպի ամեն սրբերը ունիք, փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, եւ սերը, որ դեպի ամեն սրբերը ունեք, այսինքն սեր իրար հանդեպ, սեր Քրիստոսի հանդեպ։ Գիտես, Աստծո խոսքը մի հետաքրքիր բան ասում Մատթեոս Ավետարանում, ասում է, եթե մանանեխի հատիկի չափ հավատ ունենանք, սարեր կտեղափոխենք։ Բայց նույն Պողոս Առաքյալը մի շատ ուժեղ բան ասում, հենց սիրո հետ կապված սարեր տեղափոխելու եւ սիրո հետ կապված մի շատ ուժեղ բան ասում, որ շատ է կբել իմ սրտին։ Եկեք բացենք այդ տեղը եւ միասին ընդերցենք առաջին
Առաջին Կորինթացի 13-րդ գլուխ 13-րդ գլուխ 3-ի վարգյան Սելյասո ժողովուրդ եւ ես կփորձեմ ավելի արագ բացեմ Առաջին Կորինթացի 13-րդ գլուխ 2-րդ խոսքից Եվ եթե մարգարեություն մարգարեություն ունենամ եւ գիտենամ ամեն խորհուրդները եւ ամեն գիտությունները եւ եթե ամեն հավատ ունենամ մինչեւ սարեր ել տեղափոխելու բայց սեր չունենամ ոչինչ եմ Փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին Աստուք խոսում ասում է եթե նույնիսկ սարեր շարժելու հավատ ունենամ բայց սեր չունենամ ոչինչ եմ Աստու խոսքը սիրո վրա ավելի մեծ շեշտադրում ա դրել, ավելի մեծ շեշտադրում ա դրել, ասում ա, երբ ես սրանից հետո կունենան հույսը, հավատը եւ սերը եւ սրանից առավելը կլինի սերը։ Աստված ավելի մեծ շեշտադրում ա դրել, որ մենք իրար հանդեպ սեր ունենանք, իրար վրա սեր ունենանք, որովհետեւ ասում ա, եթե սարեր շարժելու հավատ են ունենանք, բայց սեր չունենանք, ոչինչ են։ Փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, որտեղից ունենանք Իմաստություն, որտեղից է գալիս երկնային իմաստությունը, լույսի հորից ելի Աստու ժողովուրդ։ Լավ, ո՞նց դառնամ իմաստուն։ Ո՞նց դառնամ իմաստուն։ Սիրելի Աստու ժողովուրդ, իմաստուն մարդը առաջին բանը, որ անում է իր կյանքում, Հիսուսին է Տեր ու Փրկիչ ընդունում եւ իր տունը կառուցում է ժայռի վրա, իսկ ժայռը մեր Տեր Հիսուս Քրիստոսն է։ Եվ վերջին տեղն էլ կկարդամ եւ մենք միասին աղոթք կանենք։ Ո՞վ է իմաստուն մարդը։ Իմաստուն մարդը Սիրելի Աստու ժողովուրդ։ Մի բան ամենից առաջ մտածում նորա։ Նույնիսկ դրան Աստու խոսքը անդրադարձել։ Եկեք միասին կարդանք Կողոսացից 3-րդ գլուխ 2-րդ խոսքից։ Վերինները մտածեք, ոչ թե երկրի վրայինները։ Փառք մեզ Տեր, մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Վերինները մտածեք, ոչ թե երկրի վրայինները։ Ո՞վ է իմաստուն մարդը։ Ո՞վ է իմաստուն մարդը։ Սիրելի Աստու ժողովուրդ, Տիրոջը ապավին իր քո ողջ սրտով։ Տիրոջից երկյուղ ունեցի։ Տեր ու Փրկիչ ընդունի Հիսուս Քրիստոսին։ Գիտես, մի վկայություն պատմեմ կարճ։ Ես ամուսնացել եմ 33 տարեկան հասակում։ 23 տարեկանից ես ուզում էի ամուսնանալ ու ես ջան չէի խնայում ամուսնանալու համար ամեն բան անում էի երբ որ ես հանդիպեցի իմ կնոջը ու հավանեցի նրան ամեն շաբաթ ծառայությունից առաջ ես պետքա գնայի Վարսավիրանոց սիրուն մազերը սարքեի պետքա գնայի նոր հագուստ առնեի ու պետքա գնայի փորձեի իր հետ ցանոթանալ Ես ինքս ինձանով փորձում եմ ինչ-որ մի բան անել։ Գիտեք, սիրելի Աստու ժողովուրդ, մի բան, միակ բանը, որ այդ ընթացքում փոխվավ, դա հագուստի տեսականիներն են, որ զգեստապահարանում շատացավ։ Ուրիշ ոչ մի բան չփոխվեց։ Ու ես անկեղծ աղոթ կարեցի։ Անկեղծ աղոթ կարեցի Տիրոջը ու հանձնեցի իր ավիճակը Տիրոջ ձեռքերի մեջ։ Եվ երբ որ մենք տոնում ենք հարության տոնը, Հենց հարության տոնը ծանոթացա իմ կնոջ հետ նույն օրը շփվեցինք իր հետ մի օր եւ հենց այդ նույն օրը ես ու իմ կինը որոշում կայացրեցինք որ մենք ամուսնանալու ենք ընդամենը մի օրվա մեջ Մարդկային հասկացողությունով ոչ իմ ուղեղի մեջ դա չի տեղավորվում ո՞նց կարեցավ այդ կան բանաներ բան լինել ո՞նց կարավ այդ բանը կալարվել բայց ելիս երբ որ վստահում ես Տերը այն ինչը որ դու Տիրոջը այն ինչը որ դու չես կարա 10 տարում անես Տերը մի օրում անում
Տերը մի օրում իր հարության տոնի օրը հարություն տվեց այն իմ մեռած երազանքներին, իմ մեռած երազանքին, որ ես իմ ամուսնության հույսը արդեն թաղել եմ։ Մի օրում վստահիր տիրոջը, ապավինիր նրան ողջ սրտով։ Ունեցիր աղոթքի կյանք, ունեցիր Աստծո խոսքը ընդերցանելու կյանք, սեր ունեցիր քուր ու եղբայրներիդ նկատմամբ, սեր ունեցիր դեպի Տեր Հիսուս Քրիստոսը։ Ո՞վ այն իմաստուն մարդը։ Ահա այն իմաստուն մարդը, տիրոջ աչքերով սիրելի Աստծո ժողովուրդ։ Իմաստուն մարդը իրենը չի ողնում, Սողոմոնը իրենը չէր ողնում։ Երբ որ դու ես ամենի մեջ հավատարիմ կլինես, կապավինես տիրոջը, ու Տերից իմաստություն կխնդրես, պատասխանը գիտեք որ է դրանք, որովհետև քո համար չխնդրեցի, այլ որ պտխաբեր լինես տիրոջ գործի մեջ և աճես տիրոջ գիտության մեջ, Փառք Հիսուս Քրիստոսին։ Սիրելի Աստծո ժողովուրդ, սիրելի մեզ հետևող բարեկամ, եթե դու դեռ Հիսուսին Տեր ու Փրկիչ չես ընդունել, եթե դու դեռ ինձ նման, ոնց որ ես առաջ, քրիստոնյա ես խաչով և ոչ թե խաչված ու հարություն առած Քրիստոսով, ժամանակ նա սիրդդ բացես, ժամանակ նա սիրդդ բացես ու տիրոջը Տեր ու Փրկիչ ընդունես, Հիսուսին ընդունես որպես քո Տեր, որպես քո Փրկիչ և որպես քո Աստված։ Եթե ես խոսքը, սիրելի Աստծո ժողովուրդ, քո սրտի մեջ ինչ-որ մի բան փոխեց, հավատա ինձ, Հիսուս ավելի մեծ բան կարա փոխի քո կյանքը, ուղղակի պետք է վստահես կյանքը նրան։ Եկ իրար հետ ապաշխարության մի կարճ աղոթք անենք, փակիր աչքերդ, ինձ հետ միասին մի կարճ աղոթք անենք, ամեն։ Հալելույա։ Սիրելի Հայր, ես գալիս եմ քո առաջ, Հիսուս Քրիստոսի անունով։ Սիրելի Հիսուս, ես ներողություն եմ խնդրում իմ առած բոլոր մեղքերի համար, խնդրում եմ ներիր ինձ, մաքրիր ինձ և մկրտիր ինձ քո Սուրբ Հոգով։ Այսօրվանից դու ես իմ Տերը և իմ Աստվածը, հանը նոր և որդուն և Սուրբ Հոգուն, ամեն։ Փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Աստծո խոսքն ասում է, երբ որ մեկը երկրում այս աղոթքն անում, երկնքում հրեշտակները պար են գալիս, Տեր օրհնի քեզ, Փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, եղիր օրհնված, Աստված օրհնի քեզ։